Հայաստանը ինչ ա եղել, որ ֆեքս է հավաքվել։ Հարգելի կառավարություն, մենք հիմա գտնվում ենք Դամազիտով օդանավակայանում։ Հա։ Երևանից, Առավոտրանից մոտ 135-140 հոգի մարդ է հավաքված այստեղ։ Ոչ մեկը ոչ մի ճարչունի, չգիտեն ինչ անեն, ուր գնան, մարդիկ չեն կարողանում տոմս գնել։ Ոչ մեկը ոչ դեսպանատունը, ոչ օդանավակայանը, ոչ մի կոնկրետ պատասխան չի տալի մեզ։ Խնդրում ենք մեր կառավարությանը, ինչ որ միջոցներ ձեռքառնեն, այս ժողովրդին տեղափոխեն Հայաստան։ Աստված մի հարասը, եթե այս մարդկանց մեջ 1-2 հոգի վարակված մարդիկ կլինեն, այս ամբողջ ժողովուրդը վարակված է մնալու։ Մենք հաստատ բոլորին ցուցակագրվել են, բոլոր ժողովուրդը ցուցակագրվել են, մոտ 140 հոգուց ավել մարդ։ Չգիտեմ, ովս ծեղեր մնաց քեսն գնացել են։ Մի մասը ժողովուրդի այս բանին դրսում են գտնվում, ծխում են, մի մասը թողե գնացել են արդեն գալու ակնկալիքով։ Չգիտեմ, խնդրում ենք մեր կառավարությանը միջոցներ ձեռքառնել այս ժողովրդի հարցը լուծելու համար։ Բարձրաստիճան ասարավ ժողովուրդը ստեղ սպասում են։ Հարցին ասում են, շուտ քիչ է գալիս, մենք եթե հայտարարել են, որ ամսավերջ փակելու է թռիչքը։ Դե ամեն մեկը չի, որ հնարավորություն ունեցել շուտ գալու, մեկը չի կարեցել ինտերնետից օգտվի, ինֆորմացիա չի ունեցել, մեկը հնարավորություն չի ունեցել, աշխատավարձ չի ստացել, որ կարենա տոմս առնի գա, ամեն մեկը մի պատճառով, ոչ մեկին էլ հաճելի չէ այսօր այս վիճակով մնալ ստեղ։ Էս այլ է զուտ պատճառը։ Ո՞վ առավոտից էստեղ եղել։ Բոլորը տոմս առնել են։ Այդպես է, բոլորը առավոտից էստեղ են։ Իմի ասեք, իմի տոմսերը որ 16000 են ասում, որ պետք է լինի։ Այսօր 16000 են։ Ասում են, որ 16000 են, մարդիկ տոմս են գնել Հայաստան գնալու համար։ Իսկ մարդիկ կան, որ արդեն 2-3 հատ տոմս, մեկը ես կորցրել եմ։ Ոչ էդ ոչ էդ հետ։ Ու ժողովուրդը այս բայդրությամբ ոչ մեկը չի պատրաստվում ոչ մի քայլ անելու այստեղից։